Կրկին ողջույն, հարգելի հետևորդներ։ Ինչպես տեսնում եք, այս անգամ շատ չուշացրեցի տեսանյութը և այսօր պատրաստելու եմ մի համեղ ուտեստ, որն էլ ուզում եմ ձեր դասին հանձնել։ Այնպես որ մնացեք մեզ հետ, դիտեք տեսանյութը մինչև վերջ և միգուցե բացահայտեք նոր գաղտնիքներ։ Եվ այսպես ձեռքիս տակ ունեմ մի քանի սմբուկ, կարմիր պղպեղ, մի քանի լոլիկ, սխտոր, կանաչեղենից նախտրել եմ համեմը և իհարկե համեմունքներ։ Եվ այս ամենը միասին ստացել եմ շատ համեղ ուտեստ, որն էլ կհամոզվեք ինքներդ, եթե պատրաստեք։ Սմբուկը կտրատում ենք շերտերով, աղ ենք անում և թողնում 10 րոպե, որպիսի դուրս տա իր դառը համը։ Այնուհետև հերթականությամբ սկզբում սմբուկն ենք շարում, վրան լցնում ենք կանաչեղենը, սխտորը, համեմունքները, երկրորդ շերտը կարող եք ըստ ցանկության դնել, ինձ մոտ ինչպես տեսանյութում է լոլիկը, նորից կրկնում ենք լցնելով կանաչեղենը, սխտորը և համեմունքը, երրորդ շերտը դնում ենք արդեն գունավոր պղպեղը և այդպես շարունակ մինչև վերջ։ Ցանկության դեպքում կարող եք ավելացնել սև աղացած պղպեղ։ Իդեպ ասեմ, որ սա կարող եք նաև տապակել տաք բուսայուղի մեջ ևս շերտ-շերտ, չնայած նրան, որ այսպես ավելի համեղ է ստացվում։ Համեմունքների և կանաչեղենի նախընտրությունը թողնում եմ ձեզ, ինչպես նաև շերտերի հերթականությունը։ Եվ այս ամբողջը պետք է դնել ջեռոց մոտավորապես կես ժամ։ Ահա եւ վերջերիներ, սա էր ամբողջ պատմությունը մեր այս համեղության։ Կարող եք փորձել, բարի ախորժակ եւ չմոռանաք գրանցվել իմ ալիքին, տալ ձեր հավանությունը, կիսվել ձեր ընկերների եւ բարեկամների հետ, որպեսզի նրանք էլ տեղեկացված լինեն։ Բարի ախորժակ եւ կհանդիպենք հաջորդ անգամ։ Լավ եղեք։